Փոքրիկ նեղություն է լինում, բոլորը մտածում են, որ աշխարհի վերջն է։ Տարբերություն մեզ բոլորը այն ժամանակ Քրիստոսի երկրորդ գալուստն էին սպասում, իսկ այս ժամանակները, չգիտեմ, ավելի նեռի գալուստն են սպասում, կոմֆորտ բառին ասեմ, էլի, այսինքն սենց հանգիստ կյանքին, որ նեղություն չլինի, որ սատանան էլ սենց ասեմ, իր ներգործությամբ մարդկանց վախի մեջ է պահում։ Գիտես, երբ որ մարդ վախի մեջ է, վախի մեջ ավելի մարդը ստրկանում, բայց տենց չի, որտեվ չգիտես մենք վաղը կարթնանանք, թե չէ։ Ինքը հույս ունի, որ այդ կոմֆորտից դուրս չգա, եւ երբ որ դուրս է գալի, ինքը փնտրելու է ինչպես անի, որ վերադարձնի այդ կոմֆորտը։ Չիպեր ներարկեն, իսկ երբ որ չիպեր ներարկեն, ուրեմն դուք արդեն չիպավորված եք, իսկ նեռը գալու է, դա տալու է, հասկանում ես, ինքը խաղաղություն է տալու, նեղություններից ազատելու է, այդ շտրիխ կոդերը ժամանակին կար, հիշում ես, այդ որ 5G անտենաների միջոցով մեզի կարան ազդեն։ Հայտնության մեջ հայտնի են որպես նիկոլայականներ, այսօրվա նիկոլականների պես չէ։ Հետո ասում են կարան հիվանդանոցներում երեխեքին չիպավորեն։ Իրենք հիմա ամեն ինչ պետք է անեն, որպեսզի ապացուցեն աղանդավոր ավետարանչական կոչված եկեղեցիները, որոնք մտածում են, որ այդ Երուսաղեմը բուն երկրային Երուսաղեմն է, բայց այդտեղ ավելի խոսքը գնում է եկեղեցու մասին։ Այսինքն արհեստական բերում են դրան։ Մի հատ ծառա Երուսաղեմում գնում է շուկա, մեկ էլ մահն է տեսնում, վազելով գալիս է, տիրոջ ասում է. «Տեր, ինձ ձի տու փախնեմ Բեթղեհեմ։ Իսրայելի համար են կռվում, եկեք, այս Աստծու ընտրյալ ժողովուրդը, հավաքվեք, հո, փող ղրկենք, բան անենք»։ Այս ամեն ինչ արվում է, որտեղից կհայտնվի խելոք համեստ մեկը, որը կգա, եկեք խաղաղություն անենք։ Երբ որ մարդ նեղությունն չի դիմանում, սկսում է տրտնջալ, դժգոհել, ելք է փնտրում նեղություններից, որտեղ բաներ ան, народу зрелище и жратвы, չէ՞։ Մենք խմբակային պատասխանատվություն չենք կրելու, մենք անհատական ենք պատասխան տալու։ Բացվելու են գրքերը եւ ասելու են՝ դու ես արի, դու սենց ասեց, գալու է հարցնի, բռնելու, ասում է՝ սոված է, ինձ կերակրիր, ոչ թե սոված է, ինձ կերակրեցիք։ Դերը չի դիմանում, ասում է՝ գնամ, էս ծառաս ելավ, գնաց, տենամ, էս մահը ինչ ա ուզում, գնում, ասում է, սա բռնում, ասում է, ինչ ես, ծառաս ստեղ գործեր ուներ, հիմա քո պատճառով թողել փախել ա այնտեղ, գնացել ա։ Դրա համար Տաթևացին ասում է, վերջի ժամանակների քրիստոնյաները ավելի սուրբ կլինեն, քան թե առաջի ժամանակ։ Երկուսը նույն մեղքը գործեն, իսկ որտեվ քահանան ավելի գիտի, որ ինչն ա մեղքը, մեղք չի, ժողովուրդը կարող է չգիտի, հա, դրա համար քահանայի պատասխան, բացի այդ, որ ինքը էլ իր բեռն ա պատասխանը, ինքը նաև պատասխան ա տալու նրանց համար, որոնք ինքը չխոսեց, չասեց, չբացատրեց, ինչ ես փնտրում, ինչ ես ուզում, քեզ դա գալիս է ռեկլամա, դից կարան քո բնազդը հասկան, դու ինչ ես սիրահար, ինչ ես կարդում, ինչ ես նայում։ Կնգել են ինչի հետևից, չիպ չդնեն, վայ ինչ չանեն, բայց հեռախոսը գրպանն են մանկա։ Ես սրան տեսա, զարմացա, ասում եմ, իսկ ինչ գործ ունի Երուսաղեմ, այսօր իրան Բեթղեհեմում պետք է առնեմ, ասում եմ։ Թող Աստծո խաղաղությունը լինի քո վրա, բոլոր հավատավոր մարդկանց, որոնք Աստծո երկյուղով են ապրում։ Մի մոլորվեք, Տիրոջ խոսքին լսեք, որ ասում է՝ զգուշ եք, ձեզ չխաբեն։ Իսրայելի համար են կռվում, եկեք, այս Աստծո ընտրյալ ժողովուրդը, հավաքվեք, հո, փող ղրկենք, բան անենք, էս նրանք, բա էս Դրա համար այս ամեն ինչ արվում է, որտեղից կհայտնվի խելոք համեստ մեկը, որը կգա, եկեք խաղաղություն անենք։ Ու բոլորը կասեն, վայ, խաղաղություն եղա, որտեվ կռիվի բուն խառնակիչ ո՞վ է, սատանան։ Ինքն է այդ սաղ դրդում մարդկանց մեջ ագահություն, ատելություն, չարություն, մեղքերը ինքն է մարդկանց մեջ, այսինքն չեմ ասում ինքն է մեղավոր, ինքն է տաքացնում, ինքն էլ կարա այդ հանդարտացնի ու խաղաղություն ա, սաղ կգան, ասում եմ, մի հատ էլ բան։ մեկի մի հատ էլ գազան կտա, չէ, հայտնությունը ասում է, որը իրա հոգևոր բանը կլինի, էլի, քարոզիչը կլինի։ Կսկսի քարոզել, նշաններ անել, հրաշքներ գործել, որպեսզի իրան պաշտեն, էլի, տեսեք, այս մարդը բացի այդ որ տենց է, էլ տեսեք հրաշքներ, նշաններ, երկնքից կրակ է թափում։ Տեսեր, այսինքն քրիստոնյաների կուտը կերել են, կներես այս խոսքի համար, եւ տարել է, ինքը սենց խաղում է։ Մենակ թե այսքան մեջ դու այդ քարոզները որ լսում ես, եթե տեսել ես, չէ, Քրիստոսը չկա այդտեղ։ Խնդիրը նրանումն է, որ փոխանակ Աստվածաշունչ կարդան, փոխանակ պահքի այդ շրջանն է, ապաշխարությամբ զբաղվեն, աղոթքներով զբաղվեն, Աստծո խոսք լսեն, առավոտից իրիկուն նայում են, թե ով ում խփեց, Նեռը եկավ, թե չեկավ, Քրիստոսը կգա, թե չի գա։ Մենակ այդ դրանով են իրանց ուղեղները լցնում, փոխանակ ապրեն քրիստոնյա մաքուր կյանքով։ Ինչի հետևից են ընկել, չեմ հասկանում։ Ես հեռուստացույցով բան էի տեսել, զգուշացնում էին մարդկանց, ասում էին՝ զգուշ եղեք, ինչ որ պիցերիա է հայտնվել, Ամերիկայի Միացյալ Նահանգներում կա, Ավստրալիայում կա, եթե չեմ սխալվում, Գերմանիայում էլ կար։ Ուրեմն ասում է, պիցցա են զակազ տալի, մարդիկ զանգում զակազ են տալի կամ բան են, պատվիրում են կամ օնլայն են պատվիրում, պիցցան գալիս է, պիցցայի հետ այդ առաքիչը որ գալիս է, հետը կոնտրակտ է բերում։ Ասում է, եթե այս կոնտրակտը ստորագրեք, որ դուք համաձայն եք, ձեր հոգին վաճառեք սատանային, այդ թուղթ է, այնքան որ թղթի կտորով մեջը տենց բան ա գրած։ Ձեր անուն ազգանունը լրացնեք, տակը ստորագրեք, մենք ձեզի խոսք ենք տալի այս պիցցան ու ամեն ամբողջ տարի ինչ որ այսքանի օրը մեկ անվճար պիցցա առաքեն։ Ու մարդիկ անում են, ասում են, հա, խի չէ որ։ Ծիծաղալով սենց ասում են, արա գժի տեղ ես դրե, հա, խի չեմ անի որ։ Ու բռնում են իրանց անունն են գրում, տակը ստորագրում են բան, ասում է, դուք հասկացաք ինչ արեցիք։ Ա, դե ասում է, դու ուզում էիր ուրախանայիր, մենք է քեզի ուրախացրինք, դու էլ մեզի ուրախացրա, պիցցան կբերես, չմոռանաս։ Ու տենց։ Հիմա ասենք խոսքի մարդիկ էդի հասկանալով են անում այդ ամեն ինչը, թե ուղղակի իրանք թքած ունեն ամեն ինչի վրա, այնքան որ իրանց փորը լցնեն ու վերջ։ Սա նշաններ են, նորից եմ ասում, Արտուր, այս նեղությունները որ կա, երբ որ մարդ նեղությունին չի դիմանում, սկսում է տրտնջալ, դժգոհել, ելք ա փնտրում, նեղություններից շուրջ է բաներ անում, ինքը այն ասում է, այ սկզբից ասինք, չէ, օձին էլ կփաթաթվի խեղդվող մարդը, չէ։ Փրփուրներից կախվում են, հա։ Փրփուրներից է կախվում։ Դրա համար այս ամեն ինչը նպաստում է նրան, որ երբ որ Նեռը եթե գա, մարդիկ բոլորը կվազեն, որտեւ իրանք հոգնել են այս ամեն ինչից։ Ինչի Նեռը իրանց ավելի լավ է պահելու։ Դե էդ եմ ասում, ինքը խաղաղություն կտա մարդուց, ինչ կա, ասում է, народу зрелище и жратвы, չէ։ Միշտ էլ ինչ ա եղել, ուտելիք ու բան, քեֆ ուրախություն, հա։ Մարդկանց էդի կտա, մարդիկ կուրախանան, բան կանեն, եւ այդտեղ իրանք ոմանք կասեն, ինչ ասենց թագավոր չենք ունեցել, ասենց մարդ ա, ասենց հələ նայեք բժշկություններ անում, հրաշքներ են գործում, հարցեր ա լուծվում, փողերը ինչ ա, ասենց չէ, հասկանում ես, էս ա լինելու։ Իսկ մեջների կներես աշխարհի համար, ասում է, հիմարներն ու հարիֆները կլինեն ինչ-որ մի փոքրիկ մասսա քրիստոնյաներ, որոնք տարբեր տեղերից կլինեն, տարբեր եկեղեցիներից, որոնք այդ ամեն ինչի չեն առնի, էլի, սա վրեկը կխնդան, մարդիկ նեղության մեջ կլան, բան կլինի, ասում է, ծաղրուծանանքի բան կա, բայց ասում է, համբերեցեք, ասում է, ձեր անունները երկնքում ա գրած, էլի։ Իսկ դրա համար եմ ասում, էլի, այս նեղությունները փորձենք հաղթահարել այդ հավատքով առ Քրիստոս։ Սատանան ամեն ինչ անում է, այդ, նայ, հիմքը մեր հավատքն ա։ Բոլոր քրիստոնյաների հիմքը հավատքն ա, հա։ Երբ որ այդ հիմքը խախտվում ա, արդեն մարդը հեշտ ա կործանում։ Ասում ա, որ գամ աշխարհում հավատ կգտնեմ։ Դրա համար մենք էս ա, ես որ ասում եմ, շատ կարևոր մեզ համար մեր դավանանքը։ Ես չեմ ասում աստվածաբաններ կդառնանք, բայց երբ որ քո հավատքը, դավանանքը դու ունես քո հիմքի վրա, քեզ մեկը չի կարա սասան։ Եկանք իմ մյուս հարցին։ Եթե այսօր տեղի ունենար Քրիստոսի երկրորդ գալուստը, արդյոք քրիստոնյաները պատրաստ կլինեին այդ դրան, Քրիստոսին դիմավորելու։ Ես, Արտուր, էլ եմ ասում, ես չգիտեմ ամբողջ քրիստոնյաները, ես մտածում եմ, ես ինչ կանեմ։ Դրա համար ամեն մեկս պետք է մտածենք ոչ թե առանձին, այսինքն մենք խոսում ենք, բան ենք անում, բայց ամեն մեկս ենք ի վերջո Տիրոջ առջև կանգնելու։ Մենք խմբակային պատասխանատվություն չենք կրելու, մենք անհատական ենք պատասխան տալու։ Բացվելու են գրքերը եւ ասելու են՝ դու էս արիր, դու սենց ասեց, գալու է հարցնի, բռնելու, ասում է՝ սոված է, ինձ կերակրիր, ոչ թե սոված է, ինձ կերակրեցիք։ Այսինքն նման այդ վերջի ժամանակները, պատկերացնում ես, մարդիկ նենց են ապրելու, որ նեղության ժամանակ եթե մեկին հաց էլ տաս, մեկին հաց էլ տաս, դա քո համար կարող է այդ վերջի ժամանակները մեծ բան լինի։ Դրա համար Տաթևացին ասում է, վերջի ժամանակների քրիստոնյաները ավելի սուրբ կլինեն, քան թե առաջի ժամանակները, որովհետև ասում է, վերջի ժամանակներում օրինակ չեն ունենա, այսինքն շատ դժվար է լինելու։ Այն առաջի ժամանակները առաքյալներ են տեսել, Քրիստոս են տեսել, առաքյալների աշակերտ են տեսել, մենք ինչ ենք տեսել։ Մենք գրքեր ենք կարդում, երկու բան ենք վերցնում, բայց մենք, ասում եմ, երանի նրան, ով չտեսավ, հավատաց, բայց մենք այդ բանը չունենք, դրա համար այսօր եթե որ մեղք էլ չգործես, մեկին էլ մի կտոր հաց տաս, դա Աստծո համար մեծ առաքինություն կլինի նման տես վերջի ժամանակների համար։ Չնայած բոլորս էլ ասում ենք վերջի ժամանակ է, վերջի ժամանակ։ Հայր Սուրբ, այսենց հարց նորից։ Ասում է, ամեն մարդ պատասխան է տալու իրա հոգու համար, իրա արարքների համար, ինչպես նոր դուք ասացիք։ Բայց ոնց հասկանում եմ, քահանաների համար ավելի բարդ է լինելու, որովհետև քահանաները պատասխան են տալու կամ այսինքն վարդապետները իրանց հոտի համար, ողջ այդ ժողովրդի համար։ Դե էլ այդ պատասխանատվության այդ բաները արի բան անենք, դնենք մի կողմ հելը։ Ասում է, դարդերս իրար Չէ, չէ, դե մենք նայ քահանան պարզ հավատացյալից 7 աստիճան է բարձր։ Այսինքն իր պատասխանը, եթե մեկը գործում է մի կիլո մեղք է գործում, մի կիլոյի քաշ է կշիռքը, հոգևորականը 7 կիլո է համարվելու այդ նույն մեղքը։ Երկուսը նույն մեղքը գործեն, իսկ որտեվ քահանան ավելի գիտի, որ ինչն է մեղքը, մեղք չի, ժողովուրդը կարող է չգիտի, հա, դրա համար քահանայի պատասխան, բացի այդ, որ ինքը իր բեռն է պատասխանը, ինքը նաև պատասխան է տալու նրանց համար, որոնք ինքը չխոսեց, չասեց, չբացատրեց եւ այլն եւ այլն։ Դա էլ մյուս թեման է, էլի։ Դե դնենք մի կողմ քահանաները, թող իրանք իրանց դարտերով եփվեն, բայց նորից գանք նրան, որ քրիստոնյան պետքա փորձի ապրել ճիշտ, իր պատվիրաններով, սիրի Տիրոջը եւ այդ ցանկությունը, չեմ ասում գնա ինքնասպանություն լինի, չէ, այ ինքը քրիստոնյան պետքա ապրի այդ բանով, գիտես ոնց եմ ասում, ոնց որ դու գնում ես մի տեղ, որտեղ այդ միջավայրը քո դուրը չի գալի, չէ, ու դու սպասում ես ժամանակ, այո, դու խոսում ես, ժպտում ես, բան սան, բայց ուշք ու միտքդ դու շուտ գաս տուն։ Մի կոպիտ օրինակ եմ ասում, էլի, եթե մեր մեջ այդ բանը չկա, ոչ թե գաս քո սենյակ, այ երկինք Տիրոջը հանդիպես, եթե չկա, ուրեմն նշանակում է քո մոտ սխալ բան է, դու մտածի դրա վրա։ Այն մնաց մեղք եմ գործել, մեղք չեմ գործել, էսի, այո, դա կա, բայց եթե այդ սերը չկա մեզ առաջնորդ, գիտես, Քրիստոս պատվիրան տվեց, չէ՞, սիրեք միմյանց, չէ՞, բայց պատվիրան կա՝ սիրիր Աստծուն։ Չկա պատվիրան հավատա Աստծուն։ Պատվիրանը նրանց է, որոնք արդեն Աստծուն հավատում են։ Իսկ ասում է՝ սիրիր քո Աստծուն։ Իսկ մենք այսօր սիրում ենք Աստծուն, մենք մտածում ենք մեղք չգործենք, բայց Աստծուն սիրելուց չենք մտածում։ Դա արդեն մի քիչ մի անգամ կարծեմ խոսել ենք, չէ՞, դա երբ որ դու մտածում ես մեղք չգործես ու երբ որ մտածում ես ոնց անեմ սիրեմ Աստծուն, տարբեր քեզ վիճակ է տալիս, էլի, դրա համար երբ որ դու անդադ այդ կարոտով ես տենչում Պողոս առաքյալի պես, որ շուտ ես տունը թողնես, Տիրոջը հասնես, դրա համար դու պատրաստ կլինես, չես վախենա, երբ կմեռնես, ինչ կլինի քեզ հետ, երբ որ դուրս կգաս, պատերազմ կլինի, ռումբը կընկնի գլխիդ, թե սովից կմեռնես։ Իմիջիայլոց այդ ժամանակ, երբ որ այդ հաղորդումը մենք նկարահանեցինք եւ դուք ինձ էդի այդ բացատրեցիք ու ասեցիք, այդ ժամանակ ես այդ նույնը զգացի, այն որ ասում եմ կաշվի վրա զգացի, որ ես արդյոք սիրում եմ Տիրոջը, թե ես ուղղակի փորձում եմ մեղք չգործեմ, մեղք չգործեմ ու ուշք ու միտքս այնա, որ հանկարծ մեղք չանեմ, հանկարծ էս չանեմ, այն չանեմ, ու որոշեցի ոչ թե կենտրոնանամ իմ մեղքերիս վրա, այլ զուտ ուղղակի կենտրոնանամ իմ Տիրոջ վրա, սիրեմ Տիրոջս, Տիրոջս հետ զրուցելու վրա կենտրոնանամ, ուրիշ ոչ մի բան։ Ու ես հիմա ավելի ինձ թեթև եմ զգում, ավելի հանգիստ եմ զգում, որ ասում եմ ներվերս հանգիստ, անջատած, նորմալ, մարդավարի, ու ավելի լավ եմ ինձ զգում։ Ու չեմ էլ կենտրոնանում հանկարծ, վայ, ես բան անում եմ, տենաց մեղք կա, թե չէ։ Ես արդեն գիտեմ էդի, որ մեղք կա, եթե պետք է ինչ-որ մի բան գայթակղություն էլ լինի, ու չեմ էլ ուշադրություն դարձնում դրա վրա։ Այսինքն մեղք գործում ես, քեզի թքածում ես, Չէ, չէ, չեմ ուշադրություն չեմ դարձնում, այսինքն այդ գայթակղության չեմ մտածում, արա, այդ ինձ գայթակղում է, հանկարծ այս մեղքը չգործեմ։ Ավտոմատորեն եմ, որ ասում էլ չեմ էլ գործում այդ բանը։ Հա, որտեվ միտքը դրանով, դրա համար ինչքան դու այդ դրանով Միտքս դրանով չի եթում, հա, չեմ մտածում դրա մասին։ Դրա համար սա է, Արթուր, այսինքն երբ որ սենց ես ապրում, դու քո առօրյայով ապրում ես Տիրոջը սիրով, Տիրոջը ապավինելով եւ այլն, դու հանգիստ ամեն բան տանում ես ու երբ որ գգա այդ պահը քեզ Տիրոջ առջև կանգնելու, դու ուրախ կուզեմ ես հայտնության մեջ, որ ինչ է ասում, ասում է. «Այս բաները վկայողն ասում է. այո, ես շուտով պիտի գամ։ Ամեն, արի Տեր Հիսուս»։ Ամեն։ Արի Տեր Հիսուս։ Այսինքն Քրիստոս ասում է. «Ես գալու եմ, դու պատրաստ ես իրան ընդունելու»։ Պողոսն էլ այնտեղ ասում է. «Այո», ասում է, «այդ օրը չի գալու, նախ այս բաները կլինեն, այս կլինի, բայց պետք է մենք արդեն այդ բանով ապրենք, որ Տերը գալու է»։ Բայց դա չի նշանակում, որ այս կյանքի մեջ ենք, մենք պետք է այս կյանքով բանով չշփվենք։ Այն 4-րդ, 5-րդ դարում մարդիկ հենց այդ է, ես մի քիչ այդ վանականությունը հիմա ոմանք ավելի կգժվեն, բան կանեն, այն ժամանակ այն մարդիկ բարեպաշտ քրիստոնյաները որ կային 4-րդ դար, 5-րդ դար, երբ որ քրիստոնեությունը դառավ արդեն պալատական բան մտավ, արդեն մարդիկ թագավորին, կայսրին գոհացնելու համար դառնում էին քրիստոնյա ձևական, պղծությունները սկսավ շատանալ, շատ մարդիկ տեսան, ես իմ տեղս չի, թողնեմ փախնեմ անապատ։ Իրանք փախան անապատ, իրանք թողեցին այդ մթնոլորտը, այդ դաշտը, թողեցին անարժան մարդկանց։ Հա։ Եվ ինչ ա տեղի ունենում, Քրիստոս ինչ ասաց, ասաց՝ դուք եք լույսն ու աղը աշխարհի։ Չէ, այսինքն դու պետք է լուսավորես այդ խավարը։ Եթե դու լույսն ես, փախնում ես խավարից, ուրեմն կասկածել է դու լույս եղել ես, թե չէ։ Դրա համար ասում եմ, երբ որ դու լույսը վառում ես, ինչ ասում, ասում եմ, լույսը երբ որ վառում ես, չեն տամ սեղանի տակ դնում։ Այ բարձր տեղ են դնում սեղանին կամ քաղաքի գլխին, որ լուսավորի բոլորին։ Եթե տենց, եթե պիտի սաղս փախնենք, Պողոսն էլ ասում, ասում է, եթե տենց ելներ, ես աշխարհից պետքա դուրս գամ, չէ, սրա նրա հետ շփվելով։ Բայց Պողոսը չի քաջալերում այդ բանը։ Սա է դրա համար, երբ որ մենք սաղ մարդիկ փախնում են, հա, ասում է, չարը երբ է իր հաղթանակը տոնում, երբ որ բարիները հեռանում են։ Հա, երբ որ դու քո պետության մեջ վերցնենք, չէ, երբ որ դու սաղդ քաշվում եք, 90 թվերին հիշում եմ, սկսեցին հավատքի գալ մարդիկ, գոնե իրանց ասպարեզի մեջ գնային լույս ելնեին, գնում էին, ինչ էին անում, առանձնանում էին, շատերը գործը թողեցին, շատերը սկսեցին երազել գնանք ճգնելու, ես իմ ինչ, ես էլ էի այդ բաներով տառապում, բայց իրականում դա Աստծուց չէր, աղանդավորը ինչու է ասենց տարածվում, բան, ոնց է ինքը սկսում է ոչ թե փախնում է սենյակի խուցն է մտնում, այ ինքը գնում է սկսում է հարևանի հետ կիսվել, մի քիչ յազվով կպնում է, հիմա իրենց առաջադիմությունը էդ է, որ սկսում են իրանք տարածել, իրանք գիտակցել են, որ լուսավորվի հարևանի տունը, պետք է այդ լույսը տանես։ Ոչ թե գնաս 40 տարի ճգնես, որ մի օր հելնես, ասես՝ «Ժորդ, ինչ կա աշխարհի մեջ»։ Մեկ էլ պարզվի, որ աշխարհ չի մնացել, քրիստոնեություն էլ չի մնացել, օրինակ, էլի։ Դրա համար ինձ համար դա հասկանալի չի։ Նամոն տեսոր երիտասարդներ կա, ասես տենչում են, գնանք, ճգնենք, վանքեր մտնենք։ Ինչ ճգնության մասին է խոսքը։ Դուք նախ քրիստոնյա ապրեք, լույս եղեք, այդ գիտակցություն ունեցեք, որ Պողոս առաքյալ էր, ինքը այդ է ասում, որ ասում է, ես ուզում եմ Տիրոջս միանամ, ուզում եմ առանձնանա, բայց ասում է, ձեր սիրույն մնում եմ։ Ինքը գիտակցում էր, որ մարդիկ կային, որոնց ինքը պատասխանատու էր։ Դրա համար մենք էլ եթե պատասխանատվություն ունենք այս աշխարհի մեջ, մեկը ընտանիք ա, համայնք ա, զավակ ա, կին ա, ամուսին ա, որոնց պատասխանատու են, ինքը պետք է որպես քրիստոնյա ինքը պատասխանատու լինի եւ դա չի խանգարում իրան Քրիստոսին սիրել։ Եթե տենց լինի, ուրեմն նորից եմ ասում, ոչ պետք է ամուսնանալ, ոչ աշխատել, ոչ բան, նստել սպասել, մինչև Քրիստոսը կգա, թե չէ։ Այնտեղ մի քիչ բան է, էլի։ Դրա համար ասում եմ, երբ որ այդ մարդիկ սաղ փախան անապատները, քրիստոնեությունը, իսլամ մեջտեղ եկավ, Եգիպտոսի բաները, որ սաղ սկսեցին այդ 4-րդ, 5-րդ դարում վազել անապատ, երկրորդ, ամեն երկրորդ, երրորդը, չորրորդը վանք էր գնում էր անապատ։ Ես մի վանականներին ստեղ խպտիների հարցը, եթե դուք ազգով տակով չփախնեիք անապատներ, ասի իսլամ կառաջանար, թե չէ, ասես մտածեց, մտածեց, ասես չէ։ Ասի ինչու՞։ Դե ասում է տարածքում կքարոզվեր, ասում է, քարոզչություն կարվեր։ Ոչ թե փախնեին բան, էլի։ Հետո էսա, սա է, դրա համար նորից եմ ասում, դու լինելով քրիստոնյա, եթե սիրում ես Տիրոջը, դա չի նշանակում դու պետք է փախնես աշխարհից, էլի։ Դու լինես լույսը, աղը այնտեղ, որտեղ դու այսօր կաս։ Հայր Սուրբ ջան, հիմա գիտես, ասենք սենց տենդենց է առաջացել, ու էդի ավելի շատ առաջացել է ոչ առաքելական եկեղեցիների մոտ, այլ աղանդավորների մոտ, բայց շատ կան մարդիկ, որ փորձում են հաշվեն, հաշվարկեն աշխարհի վերջը, ինչպես է եկեղեցին բան անելու, վերջանալու, աշխարհը գալու է, վերջանում է, բան։ Օրինակ ես կուզենայի այս հարցը ձեզ տայի, ասենք ինչպես է եկեղեցին վերաբերում նման, ասենք, այդ փորձողներին, այդ խոսացողներին, ասենք։ Դրա մասին ոչ ես գիտեմ, ոչ էլ հրեշտակները, միայն հայրս։ Եթե Քրիստոս կանգնեց, ասեց ես չգիտեմ, չնայած ինքը գիտի, բայց ինքը մեզ ասեց ես չգիտեմ, ուզեց դրանով ասի, դուք էլ պետք չի հետաքրքրվեք դրանով, երբ ա լինելու։ Բայց ինքը ուրիշ բան ասեց, ասում է արթուն մնացեք, որտեվ չգիտեք երբ ա գալու։ Նորից եմ ասում, դա գլոբալ ա լինելու իր գալուստը, մենք կարժանանանք թե չէ, կամ մեր համար, ամեն մեկիս համար անհատական վախճան ա լինելու։ Հիմա մենք ինչ գիտենք, վաղ առավոտ կարթանանք թե չէ։ 25 տարի հետո ա գալի, կամ էլ 2 տարի հետո ա, նստեմ հաշվարկներ անեմ, ելնեմ խոսամ, առավոտ ինքն ես չարթնանամ։ Դե, այսինքն, սա աբսուրդ բան ա, նորից եմ ասում, սա այն բանն ա, որ մարդկանց գովազդ հավաքեն, վիուներ, պրոսմոտրները, դիտումները շատացնեն, նաև մարդկանց էլ մի քիչ վախացնեն, որ մարդիկ դա հետո բիզնես ա։ Այս օրինակ ստեղ Երուսաղեմում մի պահ բաներ եղավ անցած այդ պատերազմին, որ անցած տարվա շատ ուժեղ սկսեցին շուկայում տարածել, առեք, ապրանքներ առեք, բան, խանութներից սաղ էլ չի լինելու, բան, մարդիկ կնգան են ջրեր, շշերով, ինչ չասես, ասում եմ, ժորտ, էս ամեն ինչը մարդիկ իրանց ապրանքները ծախեցին, գնաց, ու ոչ մի բան չեղավ։ Լավ, այսինքն սա ամեն ինչը արվում է, նորից եմ ասում, ինչ որ տեղ նպատակների համար հաշվել են, գտել են։ Ու Քրիստոս, եթե ինքը մեզի ասում է, լավ, հիմա ասի վաղը մեռնելու ես այդ մարդուն, ինչ պիտի մարդ անի։ Ապաշխարի, ինչ պիտի անի։ Դրա համար նայ, գալով նորից այն հարցումը չիպ, միպ, այդ բաներից մարդը չպետք է վախենա։ Հա, որոշ մարդիկ կապում էին COVID-ը 5G-ի հետ ու ասում էին մի սրսկվեք, որ այդ բաները չլինի, մի արեք, սենց մի արեք, նենց մի արեք։ Խոսելով այն, որ հարցը տվեց 5G-ի այդ չիպերի միպերի մասին, ուրեմն ասեմ, որ երբ որ այդ սկսեցին տարածել, այդ կորոնայի ժամանակ էր, այդ 5G անտենաները հայտնվեցին, ուրեմն մի հատ սենց բան կարդացի նորությունների մեջ, որ անգլիացիք կոնտրակտ էին արել, կարծեմ, որ Ամերիկայից առնեն այդ անտենաները 5G-ի։ Բայց իրանք կոնտրակտը չեն անում, գնում են չինացիներից են առնում 5G անտենաները։ Եվ այդտեղ մի հատ սենց բում ա լինում, հենց սենց մարդկանց միջոցով սկսում են այդ 5G անտենաները այրել եւ բանա քանդել։ Եթե շատ տենց վիդեոներ ընկավ Անգլիայից հիշում եմ, որ 5G անտենաները վառում քանդում էին։ Սա ավելի բան էր, PR աշխատանք էր Ամերիկայի տեղից էր կոմպանիաներից, որ այդ վնասեն, որ դուք Չինաստանից եք առել, բայց դա որպես ինչ բերվեց, որտեվ հիմա կորոնայա սրսկում են, այդ 5G-ով ձեզ վրա բան են անում։ Իսկ այդ չիպերը բանի մեջ ես բացատրեմ, որ մարդիկ հասկանան, էլի։ Չիպերը ինչու չիպ հասկացողությունը մեջտեղ եկավ, որտեվ նանո նանո չիպեր, սենց չիպ կամ բաներ կային։ Ուրեմն այդ վակցինաների մեջ սպիտակուցը մի այդ բանի այդ հիվանդության թե բուն բանի սպիտակուցի կրողը ոսկուց կամ արծաթի միկրո նանո կտորներ էին, որ այդ սպիտակուցը կպնում էր այդ նանո բաներին ու ինքն էր կրողը արյան մեջով։ Սենց բացատրել են, ես չեմ հորինել։ Դրա համար երբ որ լսեցին նանո չիպ, մի չգիտեմ ինչ, մարդիկ մի անգամ բան արեցին, որ դա չիպ է։ Չիպ է, որը այդ անտենայի հետ կապնվելու է։ Հիմա նայ, չիպը ընդհանրապես առմամբ չիպերի հասկացությունը, նաև մեջտեղ ելա, որ Եվրոպայում սկսեցին այս ձեռքի մեջ չիպավորել մարդկանց։ Այո, Շվեդիայում, Սվիդենում, Շվեդիայում շատ են արել։ Ստարտափ էր, երիտասարդները փող են աշխատում, սենց փոքրիկ մի հատ բան էր, լուցկի հաստությամբ, կտոր երկաթից, որի մեջ ծրագրավորված էր բանը, քո ավտոբուսի քարտի ինֆորմացիան, քո աշխատանքի, որ այդ քարտեր կա, որ կպցնում ես, դուռը բացվում է, ու սենց մի քանի բան։ Քո ուսանողական քարտը, քո անձնագիրը, քո վարորդական իրավունքը, քո բժշկական թղթերը, սաղ մեջն էր։ Մեջն էր, այսինքն մարդը գալիս է, որպեսզի այդ թղթերը հետը չտանի, սկաներ կա, կարդում էր, գնում էր, կամ ձեռքը դնում էր այդ տեղին, դուռը բացվում էր, կամ ինչ-որ տերմինալներ կային, անում էին։ Սա դյուրին բան էր, հա, նայեք, չիպավորում են։ Այդ ու այդտեղ մի անգամ մեջտեղ եկավ 666-ը, որ նայեք, եւ այլն, եւ այլն։ Ուրեմն այդ չիպը ինքը ոչ մի կապ ունի անտենայի հետ, որովհետեւ այդ չիպը ինքը չի կարա բան ընդունի եւ հեռարձակի։ Ինքը միայն կարա ինֆորմացիա մեջը, քանի կիլոբայտ ինֆորմացիա, որը կարդում է։ Նույնը անում են շներին, կենդանիներին, այս վզի մեջ դնում են, մեջը ինֆորմացիա, ով ա տերը, երբ են սրսկե վերջի անգամ, քանի տարեկան ա, ինչ ա եւ այլն, երբ որ շունդ կորում ա, դու իրան չես կարա բանով գտնել։ Դու միայն կարաս բանով գտնել, դու ասա, երբ որ գտնում ա մեկը, բժիշկի են տանում, այդ բանը կարդում ա վրից, իմանում ա այդ շունը ումն ա։ Հիմա, իսկ եթե գանք այն չիպերին, որոնք կարան ինֆորմացիա տան, ինֆորմացիա առնեն, այդ չիպերը պետքա նախ մեծ անտենա ունենան, գոնե հեռախոսը որ կա, հա, հեռախոսի մեջ անտենա է, մեծ մասը անտենան ա։ Անտենա կա եւ մարտկոց, բատարեիկա, որը սնի այդ չիպը աշխատի։ Հասկացա՞ր։ Դրա համար մարդու մեջ չեն կարա դնեն չիպ, որը համ անտենա աշխատի, որ բան անի։ Կարող է շատ-շատ շուրջ տրեկերներ կան, հատուկ այսօր գիտես AirTag-եր կան, չէ, AirTag, iPhone-ը, բանը, Apple-ը ունի տարբեր, որ դու կարաս դրանով հսկես։ Այդ ուրիշ տեխնոլոգիա է, աշխատում է բանի նպատակ, ուրիշ տեխնոլոգիա, օրինակ, եթե դու քո այդ AirTag-ը դնում ես պայուսակիդ մեջ, ինքը ոչ թե ուղիղ կապ է ստեղծում քո հետ, ինքը տեխնոլոգիան նենց է, եթե շուրջ iPhone-ով մարդիկ կան, այդ iPhone-ները Bluetooth-ով իրար գալիս է քեզ ինֆորմացիան հասնում է, բայց դու չես կարա կառավարես այդ չիպը։ Եթե կողքը ուրիշ բաներ չկա, այդ փոքրիկ սենց բան է։ Դրա համար նայ, Արտուր, ասածս ինչ է, որ այդ սա ամեն ինչը սուտ է։ Դա կապ չունի ոչ հոգևորի հետ։ Դա միայն տեխնիկական բան է, փողերն են հանելու, լինելու է cash չի լինելու, միայն բան ա, սա նպատակ ա, որ կառավարեն մեզ մարդկանց, որ կարան քո փողերը միանգամից կորի, գնա եւ այլն։ Այս ամեն ինչը, այո, ես համաձայն եմ։ Բայց Չինաստանում արդեն անում են։ Սա բանի կոնտրոլի համար է, որը մարդկանց ղեկավարելու, միտեղ հավաքելու։ Այսինքն, ձեր կարծիքով հավատացյալ մարդը կարա վստահի գիտությանը, բժշկությանը նման իրավիճակներում։ Գիտես ինչ է, մարդը իմաստությամբ պետք է անի ամեն բան հավատքով, աղոթքով։ Ես օրինակ Ինչ եղավ, ստեղ տունը նստած, երբ որ YouTube-յան ալիքով ինչ բաներ էի նայում YouTube-ով, անդադ գովազդներ էր գալիս ռուսերեն լեզվով Իսրայելում, ասում է, եթե դուք ուզում եք ինչ որ տեղ գնալ, բան անել, պետքա կանաչ քարտ ունենաք, այսինքն որ սրսկվել եք։ Դե ես էլ արդեն սկսել էր բացվել որոշ բաներ եւ լսում էինք, որ եթե չունես չես կարա մտնես, արգելում էին։ Մի անգամ ասում մարդիկ, հես այն ժամանակն ա, այս արդեն այդ որ սրսկում են, չիպավորում են եւ այլն, այդ նորից այդտեղից այդ բաները բերեցին։ Ես աղոթեցի, ասի Տեր Աստված, եթե քո կամքն ա, գնանք սրսկվենք։ Ես ոչ մտածում էի դրա վնասը առողջական ինչ կլինի, ինչպես չինի, չէի մտածում, մտքովս չէր անցնում, բայց հոգևոր իմաստ չէի տալիս դրան, ակնհայտ էլի, դա ինձ համար բան չէր, բայց նորից ասի Տեր Աստված, եթե քո կամքն ա, ինչ անենք։ Մեկ էլ մի քանի ժամ անցավ, մենք վարդապետներով սենց խումբ ունենք WhatsApp-ի մեջ, մեկ էլ մի հատ սենց բան եկավ, մեսեջ եկավ, վաղը այս ժամին ու անուններ ա դրվում վարդապետների, ես էլ մեջը, լինեք վանքի դուռ, գնում ենք ասեղ առնելու վակցինա։ Ես ասի օրհնյալ է քո կամքը Տեր Աստված, փառք քեզի, ու գնացի։ Այսինքն դրա մեջ ես բան չտեսա, որովհետև ես այն հավատքով մոտեցա եւ գնացի, իսկ առաքյալը ասում է ինչ որ հավատքով չի, մեղք է։ Եվ ես հանգիստ գնացի ընդունեցի, երկրորդն էլ երբ որ գնացի առնելու, ձախ ձեռքից էին սրսկում, ասացի կարող եմ նկարել սրսկելը։ Նկար հետո վիդեոյի արի, հիշում եմ արեցի, ասի տեսեք, ասի իմ ձախ ձեռքից դրվեց, աջին չէ, գրած է աջ ձեռքին չէ, պետք է դրվի այդ բանը, տենց մի քիչ հումորային բան արեցի։ Մարդիկ գրեցին անամոթ, նեռի գովազդող, ինչ է, սենց տարածներ կային էլի ցավոք սրտի հոգևոր իմաստով։ Մարդիկ դրա համար եթե հավատքով ինչ որ տեղ մարդ բան անում է, մեղք գործել է, չէ, էլի բնական է, որ մեղքի հարց ա, դու մեղք պետքա գործես, դու չես աղոթում անեմ թե չանեմ, գնամ գողանամ թե չգողանամ։ Բայց այս հարցերում հավատքի բան է, եթե սիրտդ վախ կա, երկյուղ կա, չանելու մի արա, ինչ ասեմ։ Նորից ի վերջո կան մարդիկ էլ, որոնք ընդհանրապես չեն ընդունում բժշկություն, ասում են ես չեմ հավատում, բժիշկներին չեմ գնա բուժվելու եւ այլն, ու էդ էլ իրա գործն է, բայց Աստծու խոսքը ասում է բժիշկը Աստծուց է, բժշկությունն էլ Աստծուց։ Այսինքն մերժել բժիշկներին սխալ է եւ մյուս կողմից նորից եմ ասում, ամեն բան հավատքով, աղոթքով, խնդրելով, ապավինելով Քրիստոսին ընդունել եւ գնալ։ Նայ տարիներ առաջ մեզ ինտերնետն էին մեղք համարում, վախում էին ինտերնետից, այսօր արհեստական բանականությունից եւ ի վերջո Արտուր ջան, այս ամեն ինչը նաեւ բանի տակ է գալիս, ես նորից եմ ասում, մարդիկ օգտագործում են տգետ մարդկանց, որպիսի այս ամեն ինչի դեմ հելնեն, ինչու, որտեւ այդ եթե սենց վերցնենք, ամեն բան դնենք մի կողմ, չէ, այս փողերը, որ դրամերը հանում են միայն բան ա լինում, այսինքն քեշ չի լինելու, հա, հետո գումարած կամերաները ամենտեղ քեզ հսկում են եւ այլն, սա նրա համար է, որ հսկում են մարդկանց կյանքը, որ դու հանցանք չգործես, քո դրամը սև դրամ չունենաս, կամ որտեղից է այդ դրամը, ինչ է, կոնտրոլ անեն, որ դու սխալ բաների չգործածես։ Օրինակ, էլի, պետությունը մտահոգ է զբաղվում, այսինքն քրիստոնյան չպետք է վախենա սենց բաներից, էլի։ Դրա համար մարդիկ են գտնում, որ այս ուրիշ մարդկանց ոտք են հանում, որ այս բաների դեմ հելնեն, որպեսզի սրանք չլինի, որ իրենք կարողանան իրենց գործերը չար անեն, սենց ասեմ։ Հետո ամենաբանը, Արտուր ջան, այսօրվա դրությամբ մարդուն ոչ չիպ ա պետք մի տեղ դնելու։ Այսօր դու ամեն ինչ քո հետ, այսօր դու տնից դուրս գալով, սա մարդ կա, որ չի վերցնում։ Ես իմ անհատներ կարող է լինեն անհոգ, բայց առանց սրա էլ արդեն անհնարին ա։ Ստեղ քո դրամն ա, դու վճարում ես, ստեղ քո ամեն ինչն ա, հասկանում ես, մարդիկ եւ մարդիկ այսօր գնում են նենց արած, որ ժամանակին հեռախոսները դու մեջի մարտկոցը կարար հաներ։ Երբ որ դու հանում էր, ինքը այլևս մեռած էր։ Բայց հիմա այսօր նենց են սարքել, որ դու այս սրանց մեջից չես կարա մարտկոցը հանես։ Շատ-շատ անջատում ես։ Իսկ անջատելը ինքը օֆլայն է, բայց ինքը ինչ որ եթե պետք է քեզ հսկեն, քեզնով հետաքրքրվեն, լսեն քո խոսակցությունները եւ այլն, օրինակ, հա։ Հիմա կարող է լսում են, թող լսեն, չէ՞։ Ոմանք տարածում են կամերան ինքն իրան նկարում է, բաներ է անում, չգիտեմ, կարող է, բայց սա մենք մեր հետ ամեն ինչը տանում են։ Այսօր ով չկա սոցցանցերում, քիչ մարդ կա, որ չկա։ Երբ որ դու գրանցվում ես սոցցանցերում որևէ, դու այնտեղ են չերևացող բանը ստորագրում, համաձայնում ես, որ քո ինֆորմացիան սաղ վաճառվում է։ Չէ՞։ Այո, ասում են մենք հատուկ ծառայություններին չենք տալիս, բայց տալիս ենք գովազդային։ Դրա համար լսի երեկ նստած խոսում ենք երկու օրա բանի մասին, կոշիկի մասին, բանը բացեցիք, սա կոշիկի ռեկլամ է գալիս։ Հիմա այսօր արհեստական բանականությունը կա այնքան է զարգանում, որ դու կարող ես մի հատ բան գրես, ես բան գրես, ճիշտն ասած բանի մասին էի, բասկատոր էի կոմպյուտերի համար, էլի, ով ուզում, մի քանի օր առաջ գրել է, ես հիմա ուր մտնում եմ, սաղ այդ գովազդներն ա գալիս։ Այսինքն, հասկանում ես, մարդիկ ընկել են ինչի հետևից, այսօր դու ուր էլ մտնես, օրինակ, մի անգամ մի հատ հաղորդում լսեցի, մարդիկ կան, որոնք աշխատում են դրա մարքեթինգ դատա կենտրոնների վրա, իրանք ռեկլամների համար աշխատում են, օրինակ, Facebook-ը սոցցանցերի համար։ Ինչ են անում, մեկը մի հատ բացատրեց, ասեց, ես ամենափոքր չնչին բանը ձեզ ասեմ։ Ասեց, մի հատ կին հղիանում է, գրում է, վայ, ես հղի եմ, երրորդ շաբաթն է, գրում է Facebook-ի մեջ։ Ասում է, այս արդեն ինքը վերջ, ինքը գիտի, ինքը քեզի կսկսի, երբ որ ժամանակը գիտի, երբ է, սկսելու է քեզ գովազդ ղրկել երեխու հագուստ, Երեխայի սալյակն ա, մահճակալն ա, հղիության շալվարները, կոշիկները, շորերը, հայսա, այնա, բա ոնց։ Պատկերացրա նույնիսկ ասում է ամուսինը գիտի այդ, գիտենք ասում, այսինքն բանը գիտի այդ արհեստական բանականությամբ այդ Facebook-ի օրինակ, գիտի որ ինքը ամուսինն է, ինքը գիտի որ մեքենա ունի։ Ու ինքը երբ որ մեքենայով քշում է, ճանապարհին գովազդային այդ մեծ շիթերը որ կա, բելբորդ են ասում ինչ է, որ գովազդ է դառնում։ Ասում է այդ մարդու մեքենան անցնելուց երեխու սայլակ մեքենայի համար գովազդ է արվում կամ կաթի փոշի երեխու։ Մարդը որտուց իմացա, որտեվ կինը գրել է, որ ես հղի եմ։ Հասկանում ես, էսի փոքր բաներն ա, բա մարդիկ բանի հիման վրա դու ինչ ես Google-ի մեջ հարցադրումներ տալիս, չէ՞։ Ինչ ես փնտրում, ինչ ես ուզում, քեզ դա գալիս է ռեկլամատից կարան քո բնազդը հասկան, դու ինչ ես սիրահար, ինչեր ես կարդում, ինչ ես նայում։ Մի երկու հատ Facebook, YouTube-ի մեջ մի քանի վիդեո նայ, մի ուղղությամբ, քեզ անդադ մենակ դա է գալու։ Կնգել են ինչի հետևից, չիպ չդնեն, վայ ինչ չանեն, բայց հեռախոսը գրպանն են ման գալու։ Հենց այդ է խնդիրը, էլի, որ Քրիստոսին, կենդանի Քրիստոսին թողել են, ընկել են ստից բաների հետևից։ Ինչու պետք է էդի դնես գլխիդ մեջ, եթե էդի հետ տա։ Մարդը գնում է նստում է կաֆեում, չեկին ինչ են ասում, թագամ ես կաֆեում եմ, սաղ տեսնում են դու այդ կաֆեում ես։ Լավ, 20 հոգի տեսան, հիացան, բայց սա արդեն գիտեն։ Դու փողոցով անցնում ես, ամեն կաֆեին կպնում ես ինտերնետդ, Wi-Fi։ Երբ որ վաղը գնում գալիս ես, դու արդեն քո լրիվ GPS-ը թե երբ որ միացրած է, ճանապարհդ արդեն Google Map-ը տենում է։ Այսինքն մարդ կամերաներ, որտեղից դուրս գաս կամերան։ Դրա համար քրիստոնյան ինչքան վախում է սենց բաներից, բայց չի վախում, որ Աստծո աչքը մեզ նայում, ամեն մեր, ասում է, ամեն խոսքի համար պատասխան պետք է։ Մենք կարանք անբախ զամբախ խոսանք, բայց վախենանք մի տեղ խոսան, մեզ նկարում են։ Այն կինոյի մեջ մեզ հետևում են, զգուշ եղեք, չէ՞։ Կարող է պատահի մեզ հետևում են։ Այսինքն մենք այս բաներից վախենում ենք, բայց Աստծո երկյուղը կորցրել ենք։ Էդ էի ուզում հարցնել, հայր Սուրբ ջան։ Կովիդի ընթացքում շատ մարդիկ եղան, որ հավատքը կորցրեցին, Քրիստոսից հեռացան, հավատքից հեռացան, ու շատ էլ մարդիկ եղան, որ դեպի հավատք եկան նաև կովիդի ընթացքում։ Ինչու, ասենք, ի՞նչն էր պատճառը։ Վախն էր պատճառը։ Չգիտեմ, չեմ կարա, երևի անհատական բան պետք է լինի, որտեվ Փորձություն ա, նայ էդ եմ ասում էլի, փորձությունը որ մինչև վերջ համբերի, նա կփրկվի էլի, այսինքն դժվարություն ա, Աստված ամեն մեկի հետ խոսում ա, չեմ կարող ասել, հիվանդության միջոցով, դժվարության, փորձության միջոցով, նեղության միջոցով, ուրախության, հաջողության միջոցով, եւ այդ ամեն ինչը նաեւ փորձություն ա հակառակ բանով, չէ, լինում ա մարդը բան կա, չէ, Աստված ասում ա ինքը չի փորձում, սատանան փորձում ա, որ մարդուն խորտակի, Աստված փորձում ա, որպեսզի թաքնվածը մեջտեղ բերի։ Օրինակ, եթե մեկ իրան բարեպաշտ ա ծախում, հա, աստվածապաշտ ա ծախում, ու Աստված թույլ ա տալի մի փորձություն ա լինում, որ մի անգամ տեսնում ես էս մարդը ով ա։ Հավատք։ Այսի լավն էր դուրս եկավ։ Չէ՞։ Հա, էդի ճշմարտությունը, հա, միանգամից այդ մարդու դեմքը բացվում է, արդեն ճանաչում ես այդ մարդուն։ Հակառակը, դու նայում ես մարդը, մեկ էլ տեսնում ես այդ նեղության մեջ մարդը իրոք 100 քրիստոնյա արժե, էլի, ու այդ ամենալավ օրինակը Քրիստոս բերում այն քանանացի կնոջը, որ մոտենում է, ասում է, Տեր, ասում է, աղջիկս դիվար արա կբուժես, ասում է, ես եկել եմ Իսրայելի ժողովրդին, ինը ասում է, չի վայելե, ասում է, հաց առնել շներին տալ, ասում է, չէ որ շներն էլ են ուտում այս փշրանքներից, չէ, սեղանից։ Հա, սեղանի տակի փշրանքներից, հա։ Ու ինքը դառնում է հրեաներին ինչ ասում, ասում է, ես սենց հավատք Իսրայելում չտեսա։ Եթե օրինակ ինքը գար բուժեր, ասեր Աստված հետդ, եւ բուժվեր։ Մենք կիմանայինք կնոջ հավատքը ինչ է։ Չէինք իմանա։ Աստված սենց նեղություն տվեց, ստորասրեց ձևով, կողքից մեզ թվում է, չէ, մարդ, բայց որպեսզի ցույց տա իր այդ հավատքը եւ այդ հավատքով ինքը խայտառակեց ավելի այն հրեաներին, որը կողքն էին կանգնած, որ ասում է, սենց հավատք ես չգտա աստեղ։ Այսինքն մենք մեզ թվում է շատ բաներ, որ չար է, վատ է, բայց իրականում այդ նեղության մեջ միգուցե այդ նեղությունը դու կրում ես ու չես հասկանում ինչա, բայց դա միգուցե Աստված մեկին ինչ որ տեղ բան ա ցույց տալի, մենք չգիտենք էլի։ Դրա համար քրիստոնյան չպետք է վախենա սենց բաներից։ Ամեն դեպքում լինելու են պատերազմներ, հիվանդություններ, ոչ ոք չի ասել քեզի շրջանցելու է։ Բայց Տերը ասել է՝ արթուն մնացեք, զգուշ եղեք, երանի որ ձեզ հալածում են իմ անվան համար։ Այսօր կարող է քրիստոնյա շրջապատի մեջ ես, ապրում ես, քեզ չծաղրեն քո հավատքի, որովհետև բոլորը հավատում են, բայց քեզ կարող է ծաղրեն նրա համար, քո սկզբունքների համար։ Ոչ թե քո էշությունների համար կներես, այլ քո սկզբունքների համար, որոնք դու քո սկզբունքի տեր ես, քո հավատքի տեր ես, ոչ թե ինչ որ զոռբայության համար կամ մոլեռանդության համար, էլի նկատի ունեմ։ Շատ բաներ կա, դրա համար նորից եմ ասում, քրիստոնյան պետք է սպասի Տիրոջը եւ ասի՝ Տեր, արի, սպասում եմ։ Այդ հարցումը տանք մենք, պատրաստ ենք, ոչ թե երբ ա գալու, ինչ ա լինելու։ Իսկ այդ երրորդ համաշխարհային պատերազմը, որ կապում են աշխարհի վերջի հետ կամ վերջի ժամանակների հետ, էդի ճիշտ մտածելակերպ ա, ճիշտ մոտեցում ա, թե չէ։ 1000 թվականին մեծ աղմուկ էր, որ Քրիստոսը գալու է, բոլորը սպասում էին։ 1666 թվականին նույնպես բոլորը սպասում էին աշխարհ, որ աշխարհի վերջն ա լինելու, 2000-ին էին սպասում։ Դրա համար ոչ թե աշխարհի վերջ սպասենք, այլ Քրիստոսին սպասենք։ Որտեւ նորից եմ, սա պետք է մեր ականջին փաթաթենք եւ շատ հստակ, որ մենք պետք է ապրենք այսօրով եւ մեր մահն էլ ա դա աշխարհի վախճան, որտեւ մեր մահից հետո երկրորդ գալուստն ա լինելու։ Ստեղ կարող ա տևի ժամանակ, այնտեղ ակնթարթ ա։ Այնտեղ մարդ կարող աչքը փակում, բացում ա ու դատաստանն ա։ Մեր ժամանակի բանով եմ ասում, հասկանում ես։ Որտեւ հավիտենականության ժամանակից դուրս ա, այնտեղ չկա երեկ, վաղը, այնտեղ անդադ այսօր եւ հիմա այս պահն ա։ Ոնց ա լինելու, ես չեմ կարող ընկալեմ դա հասկանամ, բայց նորից ասում, մարդը որ մեռնում ա, Էլ չկա, էս կողմ, էն կողմ, ինքը մեռավ ու դատաստանն է արդեն։ Պողոսն էլ ա, չէ՞, ասում է, պետք է մարդ մեռնի, հետո էլ դատաստան։ Մենք էսի թողած, նորից եմ ասում, նստում մտածում ենք երրորդ համաշխարհային պատերազմ, դե մեր պետություններ նստած մարդիկ պերաշկ են ուտում, կուկուրուզ են ուտում, չէ՞։ Իրանցից սովորեք, հոգները չի, չէ՞։ Դե էդ էլ կատակ մի քիչ։ Դրա համար իմաստությամբ եւ ինչ ասեմ, Տիրոջը սիրելով, էդի ապրենք, էդի լինի։ Ոչ թե վախենանք, մեզ հսկում են, մեզ կոնտրոլ են անում, կամերաները տենում են մենք ուր գնացինք, ինչ Ինչ խորհուրդ կտաք, ասենք, քրիստոնյաներին, այս քրիստոնյայի համար, ասենք, ինչպես իրանք արձագանքեն այս նման լուրերին, ասենք, այս որ վախ են տարածում մարդկանց մեջ, բան են անում, ընդհանրապես փորձեն այդ լուրերը չնայեն, թե ինչ անեն, ոնց անեն։ Ես չեմ նայում, ես նման որ նոր սկսավ, մի քանի օր նայեցի, հետո հիմա չեմ նայում, ավելի եթե նայում եմ Telegram-ի մեջ, ինչ որտեղ որ նայեմ ինչ կա, այսինքն դուրս ու ելք գնալ գալ, էդ ա, բայց որ ընդեղ ընկավ, էս ընկավ, ինչ ասեմ, մենք ստեղ ապաստարան չունենք, ես օրինակ մենք վանքի մեջ էլ չունենք, երբ որ մի բան լինում է, տունը նստած, ես գիտես ինչ հիշեցի, Գրիգոր Տաթևացին որոտնեցին, իր ուսուցիչը ուղարկում է, չեմ հիշում, կարծեմ Սաղմոսավանք ա ուղարկում Տաթևից, կարծեմ Տաթևից է, թե Ապրակունիսի վանքից, լավ չեմ հիշում, ուղարկում է մի հատ կաթոլիկ վարդապետի աշխատությունը արտագրի, ընդօրինակի։ Դե ընդօրինակել է մի օր չի էլի, քսերոքս անեն գան, կարող այնտեղ քանի շաբաթ մնում է, որ մինչև ընդօրինակում է։ Հետ գալուց ճանապարհին ինչ-որ մի հատ ամրոցում է գալիս է, ամրոցում է մնում, որտեվ այդ վաղ ասում է նետաձիգ ազգը, մոնղոլները էլի, նետաձիգ ազգը հարձակվում, պաշարել են այդ ամրոցը եւ հարձակվել ու պատերազմ է գնում։ Ու Տաթևացին այդտեղ նստած ինչ ա անում։ Շատ ուղղակի բան։ Այդտեղ մի հատ Գևորգ վարդապետ ա լինում, իրան հարցեր ա ուղարկել։ Ասել ա՝ վարդապետ ջան, մի հատ էս հարցերին կպատասխանես։ Գիրք հարցմանցի այսօր տպագրած վերջում կա այդ Գևորգ վարդապետի հարցադրումները, որտեվ դրվել ա մեջը։ Հետևյալ բանն ա։ Այնտեղ ինքը հետո հիշատակամ գրում ա, դե կարդացել եմ մի 20 տարի առաջ, մոռացել եմ, բառերը հետևյալն ա մոտավորապես, ասում ա՝ կներես, որ ես անարժանս, տգետս, բան, որ սենց լավ չեմ կարա քեզ պատասխանեմ, որովհետև տգետ մեկն եմ, էլի, սենց պատասխանում ա։ Նաև ասում ա, այս շուրջը հիմա նետաձիգ ազգը հարձակվել ա, պաշարել ա մեզ էս ամրոցում։ Բաները, ասում ա, նետեր են թռնում, մարդիկ են մեռնում, սով ա, չգիտեմ, սենց նկարագրում ա ինչ ա կատարվում։ Կներես, ասում ա, այս վիճակն էլ չի նպաստում, որ ես քեզ լավ պատասխան, նստած գրում ա, հասկանում ես։ Ինքը կարար չէ մտներ միտեղ, վայ Տեր Աստված, մեզ փրկի, ինչ անենք այն կինոյի մեջ, всё пропало, всё пропало, չէ, աշխարհի վերջն ա, ինչ պիտի անենք, մեռնենք։ Սա օրինակ ա, որ Գրիգոր Տաթևացին մեզ սովորեցնում ա, որ կյանքը մեր, ինչ որ մենք այսօր կան կարանք անենք, պետք է անենք։ Ոչ թե նստենք, ինչ աղոթենք, որտեղ անենք, ինչ անենք, բա որ այնտեղ պայթի, եթե դու բան ունես տալու ես աշխարհին, քո ընտանիքին, քո հարազատներին, դու պետք է ուղղակի քո գործը անես, մինչև ամոթով չմանալով, երբ որ հոգիդ Աստված կառնի, էդ էլ թող Տիրոջ կամքը լինի։ Հա, ես հիշում եմ, որ զանգեցի ձեզ, հարցրեցի ինչպես եք, ասեցիք դե դղրդոցներ ա գալի, առաստաղը դղրդում ա, պատերազմ ա, դե նորմալ ա, սովորական ա։ Հետո անջատեցի, բան, կինս ասում է, հա, Արտուր, ինչպես ա։ Ասում եմ, լավ ա, փառք Աստծո, ամեն ինչ նորմալ ա, բան։ Ասում է, բա, ասում է, իր պատերազմ ա ընդ։ Ասում եմ, հա, հայր սուրբն էլ ասեց, ասի, պատալոկ ընդ դղրդում ա, բան, բոմբեր են գնում են ընդ, բան։ Մեկ է սենց ան, բայց դրա նորմալը ո՞րն է, ասում եմ, այն մարդը ողջ ա, առողջ ա, փառք Տիրոջը, ասում եմ, ոչ մի բան էլ չկա, իրան ոչ մի բան չի եղել։ Ամեն ինչ լավ է, էլ այն մարդը իրան հանգիստ ա զգում, ուրեմն մենք էլ ենք հանգիստ։ Մեկ է սենց համ։ Բայց մալադեց, ասում ա, որ այտենց եք ընդունում, ասում ա, որտեվ մարդիկ կան խուճապի կմատնվեին, ասենք խառնվեին իրար, վայ, պատերազմ ա, վայ, էս այն ա։ Ասում եմ, չէ, ինքը հանգիստ էր, ես էլ ավելի հանգստացա։ Ու իրոք, ասենք, ձեր հանգստությունը փոխանցվեց ինձ, ես էլ ավելի հանգիստ էի։ Մինչև զանգելը մի քիչ անհանգիստ էի, բայց երբ որ զանգեցի ձեզ հետ խոսեցի, ինքան հանգիստ էի արդեն, ասի ամեն ինչ լավ է, փառք Աստծո, ամեն ինչ նորմալ է։ Դա համար Արթուր ջան, նորից եմ ասում, մենք ինչն ա, գիտես, քրիստոնյա կարա մենք չգիտենք, կարող վաղը հելնի մի հատ փռշտա ու մահանա մարդը։ Ինքը Կարա լինի։ Չէ, այդ բանը կա, չէ, մի հատ սենց ֆիլմ կար կարճամետրաժ Հայաստան, փոքր վաղ տեսել եմ, մեկը ինչ որ շինարար է, տանիք 5 հարգանի շենքի վրա աշխատում է, 5-րդ հարկից ընկնում է տանիքից, ամբողջը վազում գալիս են, ասում են, էս ինչ եղավ, բան, սենց թափ է տալի, ասում է, բան չեղավ, գնում է տուն, ֆիլմ է, հիշում եմ։ Մեկ էլ մի երկու օր հետո լսում են մարդը մահացել է, այդ իմ հիշողությունն է, էլի, ասում են, ինչից, ասում, անկողնուց ընկավ, մեռավ։ Հիմա Երրորդ հարկից ընկավ չմահացավ, բայց անկողնուց ընկավ մահացավ։ Աստծու գործերն են, որ Արթուր ջան, մենք նորից եմ ասում, մահը նենց բան է, որ մի օր գալու է։ Քրիստոնյան պետքա պատրաստ լինի, դա կլինի ռումբ կընկնի, թե նորից եմ ասում, փռշտա, սիրտդ կկանգնի, թե կթունավորես կամ ինչ կլինես, դա լինելու է, բայց քրիստոնյան պետք է պատրաստ լինի, որ այդ երբ որ այդ դուռը գացեցի, ինքը էս էլ ասեմ, երևի սրանով վերջացնենք։ Մեկը մի հատ ծառա Երուսաղեմում գնում է շուկա, մեկ էլ մահն է տեսնում, վազելով գալիս է, տիրոջը ասում է՝ «Տեր, ինձ ձի տու փախնեմ Բեթղեհեմ, մահն եմ տեսել, գնամ պահկվեմ մինչև անցնի»։ Ասում է՝ «Օքեյ», ձին տալիս է, էս փախնում է, տերը չի դիմանում, ասում է՝ «Գնամ, էս ծառաս ելավ, գնաց, տենամ, էս մահը ինչ ա ուզում»։ Գնում, ասում է, սան բռնում, ասում է՝ «Ինչ ես, ծառաս ստեղ գործեր ուներ, հիմա քո պատճառով թողել փախել ա այնտեղ, գնացել ա, ինչ ես արել իրան»։ Ասում է՝ «Էս բան չասի, իմ համար ստեղ ման էի գալի, սրան տեսա, զարմացա, ասում եմ, իսկ ինչ գործ ունի Երուսաղեմ, այսօր իրան Բեթղեհեմում պիտի առնեմ», ասում է։ Գնացել է ինքը մահի մոտ, որ մեռնի։ Բայց ես իրան Բեթղեհեմում պետք է առնեմ։ Այսինքն, նորից եմ ասում, ոչ թե ճակատագրի իմաստով ինչ կա գրածը կլինի, այ ասած սեն ա, որ մենք մահանալու ենք։ Էսի պետքա մարդ քրիստոնյան ընդունի։ Ուզենք, չուզենք, մենք մահանալու, մեր կյանքն ա, մեկը 100 տարեկան կմահանա, մեկը այսօր մահը դառել է արդեն երիտասարդացել ա, երեխեք են մահանում, երիտասարդներ են մահանում, հասկանում ես, այն վաղ մեզ փոքր էր, մեկը մահանում էր երիտասարդ 20 տարեկան, մեզ համար մի հատ սենց ողբ էր, էլի, սենց են կախում էին սենց սև բանով լենտեր, սենց կախում էին, կանոնը գրում էին ու տարիքը, չէ, սենց մի հատ ինչ բան էր, մեծ էր մահանում, ասում էր, դե հիմա հա 70-80 տարեկան, հա։ Բայց այսօր մահը, նորից եմ ասում, մարդ պետքա նորից, քրիստոնյան պետքա չվախենա, երբ որ այդ մահը գա, ժամանակը գա ու ամենակարևորը գիտակից մահանալն է, էլի։ Դա խնդրենք, որ Աստված մեզ հնարավորություն տա գիտակից, ոչ թե շատերը ասում են մարդ ինչ լավ մահ է, պառկում ես, էլ չես արթնանում, բայց ինչ գիտես ինչ է կատարվում։ Մարդ պետքա միշտ գիտակից լինի, քնելուց, արթնանալուց, քայլելուց, միշտ պատրաստ լինի։ Դե ես չեմ ասում, Տիրոջ խոսքերն, արթուն մնացեք, որտեվ չգիտեք երբ ա գողը գալու, գողն էլ այդ մահն է, էլի։ Գաղտնի ա գալու այն ժամանակ, դրա համար արթուն մնացեք, որ քեզ չգա ասենց բռնի, էլի։ Հիմա ասենք շատերը, ասենք, Նեռին են ման գալի, փնտրում են, թե ով ա Նեռը, ինչ ա Նեռը, ոնց ա։ Մարդիկ իրան ճանաչել են, երբ որ ինքը հայտնվի, ասենք, մարդիկ իմանալու են, որ դա ինքն ա։ Ասածս նա է, որ քրիստոնյան երբ որ ճիշտ է ապրում, Սուրբ Հոգին իրեն կառաջնորդի ու տարբեր ձևի ինքը կիմանա։ Իսկ դրա համար նստել բախտ բացել, թե որ մեկն ա, երբ ա գալու կամ սրան նրան պիտակավորել, որ էս ա Նեռը, իմաստ չունի, էլի, որտեվ էդի գալիս ա մարդու այդ վախերից, որ ինքը այդ վախերով ուզում ա ինչ-որ ինքն իրան համոզի, որ լավ ա լինելու, որտեվ ասում է, թե էս ա, էս չէր Նեռը, ինչ լավ էր, որ մի քիչ էլ կապրենք, էլի։ Ճիշտ ապրենք, մահը չվախենանք մահից, որտեվ մահը մեր հայրերն էլ են ասում, մահվան երկյուղ ունենանք, էլի, ոչ թե մահից վախենանք, այն երկյուղ ունենանք, որ մի օր մահանալու ենք և պատրաստ լինենք այդ մահվան, իսկ այդ մահն էլ նորից եմ ասում, դա մի դռնից տեղափոխվում ենք ուրիշ միջավայր։ Տաթևացին ասում է, մեր կյանքը ինչ է, 3 վայրկյան։ Մի վայրկյանում ծնվում ենք, մի վայրկյանում մեռնում ենք, մի վայրկյան էլ կյանքն է։ Այսինքն, որ հիմա 50 տարեկան մեկին ես հարցնում, 10 տարեկան, 100 տարեկան կյանքդ ինչ էր, կասի, սենց մի վայրկյան էր։ Չէ, քոնն էլ, մի հատ հիշի, չէ, այսօր եկել հասել ես, ստեղ նստել ես, կյանքը ակնթարթ էր։ Ու սրա համար նստել, դարդոտվել, մտածել, վաղը ինչ կլինի, ոնց կլինի։ Լավ, Արտուր ջան, թվում ա վերջացնենք, թող Աստծո խաղաղությունը լինի քո վրա, բոլոր հավատավոր մարդկանց, որոնք Աստծո երկյուղով են ապրում, մի մոլորվեք, Տիրոջ խոսքին հավատավոր լսեք, որ ասում է, զգուշ եք, ձեզ չխաբեն։ Չխաբեն սուտ բաներով, Քրիստոս ստեղ է, Քրիստոս ընդեղ է, ասում է, չգնաք, եթե լսեք, շուտը մեկն է եկել Քրիստոսի մասին, տենց ասում է, էս արդեն ինքն է, կամ նույնիսկ նեռն է, էսի գնաս ձևի համար նայես, պետք չկա։ Շնորհակալություն, հայր Սուրբ ջան, Աստված օգնական։ Աստված պահապան։ Ցտեսություն, հայր Սուրբ ջան։ Ցտեսություն։